լուրջ չի, չես կարող դու արևմուտքի օգնությամբ խոսել վերադարձ Արցախի մասին, որովհետև արևմուտքը այն շահառուներից մեկն էր, որ շահագրգռված էր այս իրավիճակը, շահագրգռված էր Արցախը այսպես մատուցարանի վրա Ադրբեջանին հանձնելով, որ իշխանության ներսում կան խմորումներ եւ իշխանության ներսում միանշանակ չեն վերաբերվում Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններին։ Այսինքն ինչ է ստացվում, որ քո փոխարեն ընդունում են որոշումներ, որ դու ուղղակի ստորագրում ես։ Հետևաբար այդտեղ սառեցման իմաստը դառնում է անիմաստ։ Ինչ միջալյուծ նաև համաշխարհային պատմության մեջ սա կմտնի եզակի դեպք, երբ սահմանազատում եւ սահմանագծում է արվում, բայց մի կողմն է միայն սահմանները գծում եւ զատում, մյուս կողմը ոչ մի տարածք չի տալիս։ Մեծ վտանգ կա, որ Հայաստանը վերածվի սպիտակ ագրավի տարածաշրջանը։Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք միջազգային ագետ Գրիգոր Բալասանյանին, շնորհակալություն պարոն Բալասանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Բալասանյան, վերջին մի քանի օրերին կարևոր թեմաներ Արցախը, Արցախի անկախության օրը այս կամ այն կերպ, հա, փորձեցին նշել, ընդ որում ոչ իշխանությունը, այլ ընդդիմությունը, այսօր ինչպես պետք է վերաբերվեին այդ տոնին եւ արդյոք ճիշտ էր այն շեշտադրումները, որոնք արվեցին։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Այո, շնորհավորում եմ մեզ բոլորիս Արցախի անկախության օրվա հետ կապված, ցավոք սրտի այս պահին Արցախը դե ֆակտո եւ դե յուրե մեզ հետ չի, բայց ես վստահ եմ, որ գործընթացները կարող են այնպիսի զարգացում ունենալ, որ կրկին այս կամ այն կերպ իհայտկա կամ նորից օրակարգ Արցախի հարցը, իհարկե դա մոռանալ անթույլատրելի է, բայց ես կարծում եմ Արցախի անկախության օրը նախ պետք է մենք հիշենք եւ փորձենք վերաիմաստավորել, թե ինչ ունեինք եւ ինչի հասանք մեր գործնական արդյունքում վերջին 30 տարվա ընթացքում։ Պետք է վերաիմաստավորվել այդ ամենը, հայտարարվել բացեված այն բաստողումների մասին, սխալների մասին, որ թույլ տրվեց, ինչը հանգեցրեց նաեւ այս վիճակին, եւ փորձենք հասկանալ, թե ինչ է պետք անել իրավիճակը որոշակի առումով շտկելու համար։ Իհարկե շտկելը բոլորս էլ հասկանում ենք, որ դա այս պահին անհնար է, բայց դա չի նշանակում, որ մոտ ապագայում կամ միջին ապագայում այս հարցը կրկին չի գալու ասպարես։ Չի գալու, ես վստահ եմ, որ գալու է ասպարես, որովհետև Արցախի խնդիրը դա Ադրբեջանի եւ Հայաստանի խնդիրը չէ միայն։ Արցախի խնդիրը լուրջ աշխարհակաղակական խնդիր է եւ որ պահին որ աշխարհակաղակական խաղացողները կրկին իրենց ուշադրությունը դարձնեն Արցախի հարցին, ես կարծում եմ, որ այդ հարցը կրկին գալու է օրակարգ։ Բայց նշելու անկախությունը, նշելու այս ձևերին ես այնքան էլ հակված չեմ։ Դրա փոխարեն կարծում եմ պետք է քայլեր ձեռնարկել պահպանելու Արցախի այն կառավարման կորիզը, որ հնարավոր է այսօր էլ հնարավոր է պահպանել համայնքները, այսպես ստվերային կառավարության նման ինչ որ մի ծրագիր, որովհետև մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը նմանատիպ ինչ որ վտարանդի կառավարություններ է ձևավորում ժամանակն է, եւ կարծում եմ մենք անգամ ուշացել ենք, բայց հիմա էլ եթե անենք, ուշ չի այդ նույն վտարանդի կառավարությունը ձևավորելու, եթե իհարկե դրա համար կա քաղաքական կամք, բայց ես սա իշխանությանը չեմ ասում։ Ամեն դեպքում Արցախի ներկայացուցչությունը պետք է դառնա կենտրոնը կրկին Արցախը վերապրեսնելու, Արցախը հիշելու եւ իրենց միջոցառումներով, իրենց հայտարարություններով, իրենց օրակարգով անընդհատ պետք է իրենք կարողանան լցնել մեր եւ լրահոսը եւ օրակարգը, որ Արցախի թեման մնա վառ եւ Արցախահայության խնդիրը կրկին լինի մեր բոլորիս ուշադրության կենտրոնում։ Ուշագրավ հայտարարությամբ հանդես եկավ Արցախի վերջին նախագահ Սամվել Շահրամանյանը, ասելով, որ այն փաստաթուղթը, որի մասին, հա, այսքան խոսվում էր, իրականում փաստորեն գոյություն ունի, բայց ասում է, որ դա հակասահմանադրական է,
անօրինական է եւ իր գործածության մեջ չի մտել։ Խոսքը Արցախի հանրապետության չեղարկման որոշման մասին է։ Ինչ կասեք այս մասին, պարոն Բալասանյան, երբ հակառակ հայտարարությունը, հա, այս որոշումը չեղարկելու Սամվել Շահրամանյանը փաստորեն դեռ չի ստորագրել։ Ոչ միայն չի ստորագրել, այլև Սամվել Շահրամանյանը պետք է նաև այդ դեպքում ասի, թե ում դրդմամբ կամ ում պարտադրանքով ինքը ստորագրել այդ հայտարարակ որոշումը։ Այսինքն, եթե ուժի մեջ չի մտել, բայց փաստը մնում է փաստ, որ այդ փաստաթուղթը կա։ Այսինքն, մենք պետք է հասկանանք մի բան, ով է հորդորել Շահրամանյանին նախ ստորագրել այդ հայտարարակ փաստաթուղթը, որը որևից եկել, որևէ իրավական ուժ չի կարող ունենալ, եւ փորձենք հասկանալ նաեւ հաջորդ քայլը։ Կիսում է արդյոք ինքը այն տեսակետը, որ Արցախը հանձնվել է Արցախի իշխանությունների կողմից, ինչպես ասեց իր մամուլի ասուլիսի ժամանակ նաեւ Հայաստանի վարչապետը, որ փաստաթուղթը Արցախն է ստորագրել, Հայաստանը դրա հետ կապ ոչ մի կապ չունի ըստ էության։ Այսինքն, այստեղ առաջանում է հարց, բա ինչ որ մեկը պիտի հորդորեր Սամվել Շահրամյանի ստորագրելու այդ փաստաթուղթը, թե դա եղել է սեփական նախաձեռնությամբ կամ որոշակի հանգամանքներով պայմանավորված։ Եվ ամենակարևորը, ուր է այդ փաստաթուղթը առվոչինչ անող հաջորդ փաստաթուղթը, որը եւս չկա։ Այսինքն, եթե անգամ թշնամու ճնշումների ներքո է դա տեղի ունեցել, դրան պետք է հաջորդել կայլը։ 1 տարի է անց, այո, արդեն անցել է 1 տարի, դրա հետ կապված պետք է արվեր հայտարարություն։ Դրա հետ կապված պետք է արվեր հայտարարություն Հայաստան գալու հաջորդ օրը, որ հարկելի հայրենակիցներ, ասենց այսպեսի բան ա եղել, այս փաստաթուղթը ստորագրվել է թշնամու կողմից պարտադրանքով, զենքի սպառնալիքով, բայց ողջ պատասխանատվությամբ հայտարարում են, որ նման փաստաթուղթ չկա, չի էլ կարող լինել, որովհետև դա մեր ազգային իրձերին դեմ ա։ Բայց 1 տարի անցել ա, դեռ այսպես խուսափում են կոնկրետ ուղիղ անուն տալուց, կոնկրետ մեղադրանքներից, այսպես անընդհատ ինչ որ հարցի շուրջ փորձում են պատտվել եւ անել այսպես հուշումներ, որից հնարավոր կլինի հասկանալ ճիշտ է ինք մենք կարծում, թե ճիշտ չեն կարծում, սա ճիշտ գործելակերպ չի։ Այստեղ միայն Շահրամանյանի անձը չի, ազգային ժողովի պատգամավորները Արցախի, ոչ ոք ոչ մի բան չի խոսում այս մասին։ Միստ էլ այդպես էլ չգումարվեց փաստը։ Այո, մենք հասկանանք, լավ, ի՞նչ հա տեղի ունեցել այնտեղ եւ ի՞նչն է եղել պատճառը, այսպես հանկարծակի 1 օրվա մեջ որոշում կայացնել, դուրս գալ, եւ ինչու հակակայլեր օրինակի համար չի կատարվել, չգիտեմ, փորձել բանակցությունների միջոցով, փորձել միջնորդների միջոցով, փորձել ինչ որ մի կերպ հասնել մեկ ընդհանուր հայտարարի, որպեսզի բանակցությունը դուրս չգա Արցախից։ Այսինքն, ստանալ, ես հիշում եմ, որովհետև երբ որ շրջապատման մեջ էր Արցախը, անգամ այսպես պայմանագրի կամ համատեղ ապրելու վերաբերյալ ինչ-որ որոշում շրջանառվեց մամուլով նաև, որտեղ ասում էր, որ օրինակ որոշում է, որ անվանումները պիտի մնան հայերեն, դպրոց, հայկական դպրոցները պիտի շահունակեն գործել, անգամ այնտեղ գնում էր Ադրբեջանի հետ ինտեգրացիայի հետ կապված եւ այլն։ Այդ ինչը եղավ, որ այդ կայացվեց ամենից անբարենպաստ որոշումը դուրս գալ Արցախից։ Այսինքն, այստեղ ես չեմ կարծում միայն ժողովրդի ֆիզիկական անվտանգության հարցն է, նշանակում է ինչ որ մի շատ բարձր տեղից հորդորվել է շատ արագ թողել Արցախը եւ դուրս գալ։ Այս հարցի պատասխանը Արցախի ղեկավարությունը մինչ օրս չի տվել, ոչ պատգամավորները, ոչ նախագահը, ոչ էլ անվտանգության մարմինները, ազգային անվտանգության ծառայության պետ, ներքին գործերի նախարար, որ վերջիններից մեկը դուրս եկավ Արցախից, մեկ հասկանանք ի՞նչ է կատարվել առասարակ Արցախում։ Եկուցե իրական հարցերի պատասխանները Բաքվի բանտերում են, որտեղ ռազմաքաղաքական ղեկավարությունն է։ Ես հեռու եմ այն մտքից, որ միայն Բաքվի բանտերում գտնվող Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունն է տեղյակ մանրամասնությունների։ Ես հեռու եմ այդ մտքից։ Պարոն Բալասանյան, առհասարակ չեք կարծում, որ մենք Արցախի հարցում գուցե սխալ ուղղությամբ գնացինք, հա, թեկուզ այս անկախության հետ կապված։ Վերջին օրերին, երբ Արցախում ամենածանր վիճակն էր եւ կարող էր լուծման ելք լինել, օրինակ պրոտեկտորատի տարբերակը եւ այլն, արցախցիները միանշանակ մերժում էին, շեշտադրելով իրենց անկախությունը։
Բայց մենք դրանից առաջ ի վերջո ունենք Հայաստանի հետ վերամիավորման որոշում 1989 թվականի դեկտեմբերի 1-ի, որի մասին այս ընթացքում ստվերվեց, չխոսվեց ավելի շեշտադրումն անելով անկախության վրա։ Սա ճիշտ ճանապարհ է, ինչի հանգեցրեց, մենք արդեն տեսնում ենք։ Տեսեք, Քիվեստյան բանակցություններից հետո, ինչպես նշում է իր ուշերում նաև երկրորդ նախագահը, եւ նա դա ասեց նաև Մամուլի ասուլիսի ժամանակ, քաղաքագետների հետ հանդիպման ժամանակ 2021 թվականին, հիշում եք, նախընտրական քարոզարշավի այդ շրջանակներում հանդիպում էր կազմակերպել, եւ նա մեջբերեց իր եւ Հեյդար Ալիևի զրույցը, նշելով, որ Հեյդար Ալիևը ասել էր, որ անգամ Հայաստանի հետ միավորմանը իրենք ավելի թեթև կնայեն, կամ Ադրբեջանի հասարակությունը ավելի թեթև կնայի, բայց ոչ անկախությանը։ Ես համաձայն եմ, որ ի սկզբանե վերծված ուղուց շեղվեց այս ամեն ինչը, եւ դրան որովիցե մեկը հակակայլ չառաջարկեց։ Չառաջարկեց վերադառնալ, այո, չառաջարկեց վերադառնալ բնականոնուն։ Ես կարծում եմ, նաեւ մինչ օրս չտրվեց մեկ այլ կարևոր հարցի պատասխան, ինչը ես իմ կարծիքով ինչին հաջորդեց հենց հապշտապ դուրսբերումը Արցախայության։ Եթե հիշում ենք, այնտեղ գործընթաց սկսվեց, անգամ կազմակերպություն էր ստեղծվել, որ իրավաբաններից բաղկացած, որ զբաղվում էր Արցախայության կարգավիճակով եւ փորձում էին Արցախայության կարգավիճակը համապատասխանեցնել նույն Ռուսաստանի Դաշնության հայրենակիցների մասին դաշնային օրենքի նորմերին, փորձելով հարավային Օսիայի օրինակով շուտ գործընթացել, եւ այդտեղ անգամ ռուսական դրամատիկական թատրոնում Ստեփանակերտի մեծ հանդիպում եղավ, ազգությամբ ռուսներ էին Արցախի բնակիչներ մասնակցում դրան, բայց հենց այս գործընթացը սկսվեց, եւ կարծես թե որոշակի այսպես հույս կար, որ այդ ճանապարհով է հնարավոր գնալ, եւ ձեր ասած պրոտեկտորատը այդ կերպ սահմանել, հանկարծ մի քանի օրվա մեջ որոշում է կայացվում, որ Արցախայությունը պիտի դուրս գա։ Ես ավելին ասեմ, հանրային հեռուստաընկերության եթերում այնտեղ գրեթե մշտական բնակություն հաստատած փորձագետները սրանից 6 ամիս առաջ, այդ դեպքերից 6 ամիս առաջ բանավեճի ժամանակ որպես տարբերակ առաջարկում էին Արցախայության դուրս բերումը Արցախից։ Բայց դրա վրա ոչ մեկ ուշադրություն չդարձրեց։ Շատ հետաքրքիր է։ Այսինքն այնպեսի տպավ, իսկ այդ մարդիկ շատ մոտ աշխատում են այն կենտրոնների հետ, որոնք մեզ բոլորիս հայտնի են արևմտյան։ Այսինքն ոչ մեկ դրա վրա ուշադրություն չդարձրեց, իսկ միգուցե դա արդեն նախորոք պլանավորված էր, որ Արցախայությունը, Արցախը առանց Արցախայության այդ ծրագիրը պետք է իրականացվի, որտեղ դա պետք է նվեր մատուցվեր Ադրբեջանին որոշակի ծառայությունը։ Ասում եք արևմտյան, բայց շատ հեշտությամբ դա էլ գցեցին Ռուսաստանի գրպանը, ասելով, որ տեսակ ռուս խաղապահները դուրս եկան Արցախից։ Դե բնական է, դե չէին ասելու մենք ենք արը։ Ո՞նց ասեմ, իհարկե այս ամենի շն աշխատեց ռուս խաղապահների եւ Ռուսաստանի ոչ վճռական քայլերի պատճառով։ Ամեն դեպքում, եթե դու այնտեղ ունես խաղապահ եւ քո վրա սկսում են կրակել, եթե քո խաղապահին սպանում են Արցախում, եթե քո ուղաթիռը խփում են շատ լավ իմանալով, որ դա ռուսական ուղաթիռ է, եւ դու չես պատժում չարաչար ձևով, ադրբեջանցին հասկանում է, որ ինքը ավելին կարող է անել։ Սրան գումարվեց Արցախայության ներսում այդ խմորումները, ռուսական բազայի վրա գրոհը, ճանապարհները շրջափակելը, խաղապահ կոնտինգենտի հրամանատարի անձնագիր ստուգելը, եւ Արցախի անվտանգության ծառայությունը այդ անձնագիր ստուգողին բերման չընդարկեց իր անձնագիրը ստուգելու համար, թե ինքը որ պետության քաղաքացի է ու շահերն է սպասարկում։ Սխալները սխալի հետևից բերեց հանգ, եւ իսկ վերջին շրջանում այնպիսի տպավորություն էր ցավոք սրտի, որ Արցախը որոշ շրջանակների համար նաեւ այնտեղ գտնվող բեռ էր դարձել։ Եվ իրենք ժամ առաջ շտապում էին ազատվել այդ բեռից։ Ժամ առաջ։ Գրեթե մենք կարողանալ ենք երկար խուսափել այս հարցերի պատասխանները գտնելուց եւ այս հարցերը քննարկելուց, որտեղ պարոն Բարասանյան, վերջին օրերին պաթոսն ավելի շատ է իրականում, եւ հա բոլորը ասում են վերադարձ Արցախ, բայց չեն ասում ինչպես։ Ես այնքան էլ հակված չեմ այդ
պաթոսին այս պահին հավատալ, ռեալ է պետք նայել։ Վերադարձ Արցախ կարող է լինել միջազգային կամ տարածաշրջանային առնվազն երաշխիքների պարագայում։ Վերադարձ Արցախ կարող է լինել տարածաշրջանային պետությունների հետ ինտենսիվ աշխատանքի արդյունքում։ Բայց եթե դու վերադարձ Արցախի մասին խոսում ես, բայց քո հրապարական ելույթներում այդպես էլ չես մանրամասնում, թե որն է քո արտաքին քաղաքական հիմնական ուղղությունը, երբ դու կոշտ գնահատական չես տալիս շարժման մասնակիցների նկատմամբ դաժան վերաբերմունքին, որ ոստիկանություն իրականացրեց, դրա հետ կապված Ամերիկայի Միացյալ Դեսպաների դեսպանության հայտարարությունը, որը ուղղակի այսպես հանգիստ մնալու կոչ էր անում, բայց միևնույն ժամանակ Վրաստանում նույն դեպքերով պաշտպանեց Վրաստանի ընդդիմադիրներին։ Երբ դու հասցեական չես խոսում այս մասին, դու ում միջոցով ես պատրաստվում վերադարձ Արցախ ծրագիր իրականացնել։ Ռեալ է պետք դատել եւ հասկանալ, այսօր տարածաշրջանային պետությունների հետ պայմանավորվածության սերտ համագործակցության արդյունքում է հնարավոր միայն արցախայության վերադարձի հարցը բարձրացնել։ Ուրախանալ այն փաստով, որ Միացյալ Նահանգների զարգացման գործակալության ղեկավարը, ով իր խնդիրներն ունի Հայաստանում եւ իր ծրագրերն է իրականացնում, հանկարծ հայտնվում է արցախայության մոտ եւ սկսում ժինգալով հաց թխել, ու դրանով ուրախանում ենք, ասում ենք, այդ տեսեք, իրենք ամեն դեպքում եւ այլն, դա լուրջ չի։ Լուրջ չի, չես կարող դու արևմուտքի օգնությամբ խոսել վերադարձ Արցախի մասին, որովհետեւ արևմուտքը այն շահառուներից մեկն էր, որ շահագրգռված էր այս իրավիճակով, շահագրգռված էր Արցախը այսպես մատուցարանի վրա Ադրբեջանին հանձնելով։ Պարոն Բալասանյան, անդրադառնանք նաև Նիկոլ Փաշինյանի ասուլիսին, այս անգամ բավականին տարբերվում էր, հա, նրա հրատարակությունը, նույն Ռուսաստանի Դաշնության հասցեին, ընդհանրապես այլ հարցերի հետ կապված, հանգստից հետո կարծես իրավիճակ է փոխվել, դուք ինչպես կգնահատեք, եւ արդյոք իշխանությունը ինչ-որ կրկին դեմքը շուռ է տալիս դեպի Մոսկվա։ Ի տարբերություն այլ հարցազրույցների, վարչապետի վերջին հարցազրույցը կարծում եմ ավելի սթափ էր, տարածաշրջանային իրավիճակի ավելի սթափ գնահատմամբ, եւ այո, կարծես որոշակի այսպես փորձեր կլորացնելու այն սուր անկյունները, որոնք առաջացել են երկկողմ հարաբերություններում։ Իհարկե ես հեռու եմ այն մտքից եւ ռոմանտիկ չեմ, որ նշեմ, որ այդ մի հարցազրույցով մենք կարող ենք փաստել, որ քաղաքականությունը փոխվում է կամ շրջվում են դեմքով եւ այլն, առհասարակ դեմքով շրջվելու համար պարզապես ով է նախապատրաստում գուցե Մոսկվա գնալու համար։ Ես չգիտեմ, բայց դեմքով շրջվելու համար նախ մեջքով պետք է շրջվել, որ հետո ստիպած դինես հետ շրջվել դեմքով, եւ կարծում եմ նաեւ վարչապետի այս հայտարարությունը նաեւ որոշակի սթափության կոչ էր այն շրջանակներին, ովքեր եւ մերձիշխանական եւ ներիշխանական, ովքեր օրն ու բուն մրցույթ էին կազմակերպում Ռուսաստանին նրա ղեկավարությունը սևացնելու, անպատվելու, Ռուսաստանին վերջին խոսքերով բնորոշելու համար, եւ վարչապետը շատ պարզ նշեց. Դաշնակցի հետ հարաբերություններում կարող են լինել այո խնդիրներ, բայց անթույլատրելի է պիտակավորել եւ որակումներ տալ քո դաշնակից պետությանը։ Դա ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հիմա այդ շրջանակները, եթե մտածում են, որ դա այդպես չի, ուրեմն իրենք խնդիրներ են ունենալու իշխանության հետ։ Պարոն Բալասանյան, հենց երեք ԽՊԱ-ական պատգամավոր Հակոբ Ասլանյանը այսպիսի հայտարարություն է անում. Հայաստանն իր պետականության կայացման ճանապարհին է, եւ Եվրոպան մեզ այդ հարցում օգնում է, Ռուսաստանի Դաշնությունը խանգարում։ Բանակցություններում Ռուսաստանին դեմ լինելը հակառուսական քաղաքականություն չէ։ Ինչպես սա հասկանալ։ Ես չեմ ցանկանա Հակոբ Ասլանյանի ոչ մասնագիտական ձևակերպումը մասնագիտորեն մեկնաբանել, բայց ես գնալով ավելի եմ համոզվում իմ տևական ժամանակ առաջ առաջ քաշված այն թեզի հետ, որ իշխանության ներսում կան խմորումներ եւ իշխանության ներսում միանշանակ չեն վերաբերվում Հայաստանի արտաքին քաղաքականության առաջնահերթություններին։ Հիմա Հակոբ Ասլանյանի ասածը հակասության մեջ է մտնում վարչապետի հայտնի հարցազրույցի հետ։ Հիմա եթե Հակոբ Ասլանյանը կարծում է, որ Ռուսաստանը խանգարել է մեր եւ խանգարում է մեր պետականության ձևավորմանը,
եւ եվրոպական միությունը աջակցում է դրան, ապա այս հարցը նա պիտի բարձրացնի վարչապետի առաջ եւ իբրև քաղաքական թիմի անդամ անհամաձայնություն հայտնելով այս ամենի հետ կապված ուղղակի վայր դնի իր պատգամավորական մանդատը, որովհետեւ չի կարող քաղաքական թիմի անդամը քաղաքական թիմի ղեկավարի առած հայտարարություններին հակասող հայտարարություն անել եւ մնալ պաշտոնին։ Արտաքին գործերի նախարարության խոսնակը Ռուսաստանի Դաշնության Մարիա Զախարովա այսօր եւս անդրադարձել է Նիկոլ Փաշինյանի ասուլիսին, շեշտադրում անելով հապկի սառեցման հետ կապված, հա, նա ըստեյության ասում է, որ բարախաղը կարող է լավ բանի չհասնել։ Դուք մեկը հապկից ասում էիք, հեռացել է Հայաստանը, հետո ասում էիք, որ սառեցվել է այս կազմակերպության մեջ, այս ամենը հայ ժողովրդի շահերից չի բխում։ Ես այսպես շատ խորը չի ցանկանում մեկնաբանել Զախարովի հայտարարությունները, բայց ամեն դեպքում որոշակի հարցադրումները կարելի է խոսել այդ մասին, տեսեք։ Եթե դու հայտարարում ես, որ Հայաստանը սառեցրել է համագործակցություն ՀԱՊԿ-ի հետ, բայց ՀԱՊԿ-ի գագաթաժողովներում ընդունված որոշումները մեկը դու ստորագրում ես, այսինքն ինչ է ստացվում, որ քո փոխարեն ընդունում են որոշումներ, որ դու ուղղակի ստորագրում ես։ Հետևաբար այդտեղ սառեցման իմաստը դառնում է անիմաստ։ Եթե դու լուրջ խորը տարաձայնություններ ունես այդ կազմակերպության հետ, դու կամ պետք է դուրս գաս այդ կազմակերպությունից, կամ քայլեր ձեռնարկես տարաձայնությունները հարթելու հետ կապված։ Սառեցում ձևակերպում ՀԱՊԿ կանոնադրության մեջ չկա։ Կարող ենք փաստել, որ այդուհանդերձ ՀԱՊԿ-ից դուրս գալու օրակարգ չկա, 100-երկրորդ ռազմաբազայի թեման ընդհանրապես փակված է։ Ասուլիսին համենայն դեպքում դատելով վարչապետի հայտարարությունից, որ 102-ը մնալու է ըստ էության, ՀԱՊԿ-ից մենք դուրս չեն գալիս, բայց սառեցրել ենք բոլոր ուղղություններով։ Ինձ թվում է հենց այդ բարախաղին միտված Զախարովայի հայտարարությունը։ Նորից եմ ասում, սառեցում որպես այդպիսին նախատեսված չի ՀԱՊԿ կանոնադրության մեջ։ Եվ եթե այն մարդիկ, ովքեր որ դա ասում են, որ այո, ճիշտ է, որ մենք սառեցրել ենք եւ այլն, այդ մարդկանց ձեռնտու է, նորից եմ ասում, որ Հայաստանի փոխարեն կատարում է կայացում է որոշում, հետո ուղղակի ծրարով այդ որոշումը ուղարկում է Հայաստանը ստորագրում է այդ ամենը առանց անգամ հնարավորություն ունենալու առարկել այս կամ այն կետի կամ ենթակետի հետ կապված, եթե այդ մարդկանց դա ձեռնտու է, նշանակում է խնդիրը հենց այդտեղ է, այդ մարդկանց մեջ է։ Ինչ այստեղ խնդիր չի Հայաստանի ապագա ռազմաքաղաքական դաշնակցի հետ հարաբերություն, անվտանգություն, խնդիրը ցույց տալ, փորձել ցույց տալ, որ Հայաստանը սուվերեն պետություն է իրենց պատկերացմամբ, եւ որտես ՀԱՊԿ-ի դեմ է դուրս եկել, եւ տեսեք իլուր աշխարհի հայտարարում է, որ սա ավելի շատ կարծում եմ արտաքին լսարանի համար արված հայտարարություններ են եւ իրականության հետ մեծ հաշվով ոչ մի կապ չունեն։ Վաղը կառավարության նիստի օրակարգում ընդգրկված է Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգի նախագիծը, հա, ըստ էության, որը փաստորեն վաղը կառավարությունը հաստատելուց հետո կդրվի խորհրդարանի դատին։ Ուսումնասիրել եք եւ ինչ կասեք, հա, այս մասին, ինչ այսպես ասած ականներ կան մեզ համար։ Այո, այսօր աչքի անցկացրեցի, այնտեղ ինձ համար տարօրինակ էր, երկրորդ հոդվածում նշված է, որ կողմերը սահմանազատում սահմանագծում իրականացնելու են հենվելով հրապարակի վրա եղած քարտեզային նյութերի վրա։ Այսինքն որ թվականի քարտեզով իրականացվելով սահմանազատում եւ սահմանագծում չկա նշած տարեթի ոչ մի բան։ Այո, դե բնական է, որ սահմանազատումը արվի քարտեզի հիման վրա։ Այնտեղ գրված է, որ կողմերը մյուսների համաձայնությամբ տիեզերական լուսանկարներ պիտի օգտագործեն։ Այդ ամեն ինչը հասկացանք, բայց հիմքում պիտի լինի քարտեզ։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ հստակ նշված էր, որ սահմանազատում սահմանագծում իրականացվելու են ՌԴ Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբում պահվող քարտեզների հիման վրա, որոնք ըստ Ռուսաստանի ղեկավարի ամենաճշգրիտն են եղած քարտեզների մեջ։ Լավ։ Գլխավոր շտաբի քարտեզով չեք անում եւ այդ մասին չկա էլ գրած։ Դա արդեն ձեր Ռուսաստանի եւ այսինքն երեքի խնդիրն է դառնում՝ Հայաստան, Ադրբեջան, Ռուսաստան, բայց եթե դա չենք անում, որ թվականի քարտ, թե կառավարության աշխատակազմի ղեկավարը ճիշտ էր, երբ ասում էր, որ ամեն գյուղի համար հնարավոր է տարբեր քարտեզ օգտագործվի։
Հայաստանը նորույթ է մտցնում սահմանազատման ու սահմանագծման միջազգային պրակտիկա, նախադեպ է մտցնում, որ հնարավոր է ամեն գյուղ առանձին քարտեզով բաժանել։ Հիմա այս պարագայում հարևան մյուս պետությունների մոտ էլ է առաջանալու գայթակղություն, իսկ միգուցե փորձենք մեր քարտեզներով Հայաստանից ինչ-որ տարածքներ փոխել։ Դե ամեն մեկը իրեն հարմար քարտեզ կունենա։ Այո, ես դա եմ ասում։ Եվ շատ իհարկե Հայաստանի համար անվտանգային տեսանկյունից եւ դիրքերի ամրապնդման տեսանկյունից շատ ճիշտ կլիներ, որպեսզի այդ նախագծում հղում արվեր 83-86 թվականի վերջին սահմանագծման գործընթացին որպես հիմք, որովհետեւ դա եղել է ամենից ճշգրիտը եւ պրոհայկականը, որովհետեւ ինչպես ասում էր Կարեն Սերոփիչ Դեմիրճյանը, 3000 հեկտար Հայաստանը հնարավորություն ստացավ հետ բերել եւ Ադրբեջանը իր ստորագրությունը դրեց այդ ակտի տակ։ Մենք դա էլ ենք մոռացության մատնում եւ միայն այսպես լուր ու մունջ համաձայնվում ենք այն տարբերակին, որ շնոր է անում եւ մեզ է տրամադրում Ադրբեջանը, եւ մենք երեւի շնորհակալ պիտի լինենք, որ այդ համանազատման բանով դեռ Երևանը Ադրբեջանը չի պահանջում, դեռ համանապակումը Կիրանցով, Բերքաբերով, Տավուշի մարզի գյուղերով, բայց սա անթույլատրելի է։ Եթե այս գործընթացը սկսվեց, Տիգրանաշենում ենք ունենալու խնդիրներ, Ճամբարակի հատվածում ենք ունենալու խնդիրներ, Տավուշի հատվածում, Սյունիքի հատվածում, ողջ Հայաստանի ողջ տարածքը դառնալու է սահմանամերձ։ Եվ այս պարագայում մենք ո՞ր քարտեզով ենք սահանում։ Լավ, պիտի լինի մի քարտեզ, որ հիմք պիտի լինի բոլոր սահմանազատման ու սահմանագծման գործընթացները համար Հայաստանի եւ Ադրբեջանի մեջ։ Չկա նման բան։ Գրածել չի, թիվել չկա նշած։ Դրա համար կարծում եմ, սա ականա դրած այս ամենի չիտակ, եւ հետո Ադրբեջանը իր քիմքին համապատասխան հայտարարություններ անելու, որ սա այս սահմանով եմ ուզում, սա այն սահմանով եմ ուզում, եւ մի բան է։ Եթե սահմանազատման ու սահմանագծման նախագիծը նոր մտնում է կառավարության օրակարգ, այդ 4 գյուղերը ինչի իման վրա մենք հանձնացինք Ադրբեջանին։ Այսինքն ստեղել ճիշտ է Ադրբեջանի ղեկավարը, որ ասում է, ես այնքան ուժեղ ղեկավար եմ, որ կարող եմ ասես ձեռս խփեմ սեղանին, Ղազախի 4 գյուղերը հայերը լուրում ու տան։ Ընդհանրապես, ինչու նախքին որոշումները կայացվեց առանց ազգային ժողովի եւ միայն սա է բերվել։ Ես կարծում եմ, ուրեմն շատ ավելի մեծ զիջումներ է արվելու Ադրբեջանին եւ դրա համար փորձում են պատասխանատվությունը նաեւ որոշակի տեղափոխել ազգային ժողովի վրա, հետո որ ասեն, դու մենք չենք որոշում կայացրել, ազգային ժողովը վավերացրել ասա։ Զանգեզուրի միջանցքը դեռ օրակարգում է, թե այս պահին կարծում եմ օրակարգում չի, բայց այս պահին Ադրբեջանը օգտվելով այս ամենից, թույլատրելով Իրանի եւ Ռուսաստանի զգոնությունը, սահմանազատման հարցում դրա համար է ակտիվացել։ Ինքը մտածում է այս պահին շատ մեծ տարածքներ վերցնի, հետո երբ որ ճանապարհների ապահովշրջապակման հարցը գա, մի քիչ էլ ընդեղից կվերցնի։ Ալիևի համար սա դարձել է կյանքի նպատակ, այդ մանկական տրավման Ալիևի հայրից ստացած դեռ իր մեջ շարունակում է այդ եփվել եւ հույս ունենալ, որ ինչ որ մի տարած տալով հագուրտ կտանք Ալիևի ցանկություններին, կամ Ադրբեջանը ամոթույց կշիկնի եւ կասի, դե մի 4 գյուղ հայերն են, մեզ թվում մի հատ գյուղ էլ մենք հայեր ենք, եւ միջայլոց նաեւ համաշխարհային պատմության մեջ սա կմտնի եզակի դեպք, երբ սահմանազատում եւ սահմանագծում է արվում, բայց մի կողմն է միայն սահմանները գծում եւ զատում, մյուս կողմը ոչ մի տարածք չի տալիս։ Համբարձան, ընդհանրապես տարածաշրջանում ինչ է կատարվում, որովհետև տեսեք, վերջին շրջանում Իրանը դիտորդի կարգավիճակ ստացավ, հա, ԵԱՏՄ-ում։ Ադրբեջանը BRICS-ի ուղղությամբ ինչ-որ քայլեր անում, մենք դեռ գնում ենք Եվրամիություն։ Սա ինչպես ինչպեսի հետևանքներ կունենա։ Լավ, հետևանք չի ունենալու Հայաստանի համար։ Ես մի առիթով ասել եմ, նորից եմ կրկնում, մեծ վտանգ կա, որ Հայաստանը վերածվի սպիտակ ագրավի տարածաշրջանը։ Նախադրյալները կան եւ պարզվեց, որ ես իմ կանխատեսումը մոտ 1 ամիս առաջ ճիշտ էի։ Հայաստանը վերածվում է տարածաշրջանում սպիտակ ագրավի։ Ադրբեջան իր գլխի ճառը տեսնում է եւ արդեն BRICS-ում է հայտնվելու շուտով, իսկ BRICS-ը մենք գիտենք հակարևմտյան ուղղվածություն ունեցող կազմակերպություն է, բայց Ադրբեջանը շատ լավ իմանալով, որ Եվրոպան առանց իր գազի չի կարող, իրեն այդ ճոխությունը թույլ է տալիս։ Եվ Վրաստանում, եթե հոկտեմբերին արևմուտքը չկարողացա ոչինչ փոխել, ապա մենք հայտնվում ենք կղզիացած վիճակում։ Եվ այդ պարագայում մենք եւս պիտի շտապենք փոխել մեր արտաքին քաղաքականությունը, հրաժարվելով ընդգծված եվրոինտեգրման այս քաղաքականությունից եւ կրկին վերադառնալով փոխլրացնող քաղաքականության, այլ տարբերակ Հայաստանը չունի։ Տեսեք, այսօր Հայաստանի, այսպես պատկերավոր ասած,
եվրոպական հովանավորները, նույն Մակրոնը, այսօր լրջագույն խնդիրներ ունեն Ֆրանսիայում, որովհետև չհանձնվող Ֆրանսիա շարժումը պահանջ է դրել ուղղակի Մակրոնի հրաժարականի կամ ինչ-մի կամ ասում եմ մենք իմպիչմենտ ենք անելու։ Շոլցը բոլոր ընտրություններում տեղական պարտվել է 6-7% հավաքում, այսինքն մեծ հավանականությամբ ալտերնատիվ Գերմանիայի համար այդ շարժումը գալու է իշխանության։ Իսկ այդ շարժումը ընդգծված, ես չասեմ ռուսամետ, բայց Ռուսաստանի հետ հարաբերությունների կարգավորման կողմնակից է, որովհետև վերջերս մեղադրեց արևմուտքին Գերմանիայի էներգետիկ անվտանգության համար սպառնալիք ստեղծելու, հոսքերը պայթեցնելու համար, տնտեսությանը աներելի մեծ վնաս հասցնելու համար, եւ վերջում էլ ասում որ այս վատ վիճակում էլ դեռ մի 20 միլիարդ եվրո էլ պետք է հատկացնենք Ուկրաինային, ինչը աներելի է։ Այսինքն Եվրոպայում լուրջ պրոցեսներ են գնում։ Եվ այս պարագայում ում վրա ենք մենք մեր հույսը դնելու կամ ով է զբաղվելու Հայաստանով, կարծում եմ ոչ ոք։ Կարող է մինչև գլխի ընկնենք, արդեն բոլորը տեղավորված լինեն հարմար դիրքերում։ Ես կարծում եմ, որ մենք դեռ կհասցնենք այդ պատուհանից օգտվել եւ թեկուզ վերջինը, բայց դքել եվրոպական վագոնը եւ հողի վրա մի հատ կանգնել, հասկանալ, թե ուր ենք մենք շարժվում եւ որտեղից եկող գնացքը մենք պիտի նստենք։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։